Ինչպես տեղեկացրել ենք, Հրաչ Մուրադյանի դստեր 1 կամյակներ։ Այս առիթով Հրաչը կնոջ եւ դստեր հետ վերադարձել է Երևան։ Նրանք մեծ հաջողք են կազմակերպել ծննդյան տարեդարձի առիթով։ Զույգը միաժամանակ մկրտել է դստերը, ինչպես նաեւ ատամհատիկի ավանդական արարողությունն է անցկացրել։ Հավելենք, որ դստեր ծննդյան առիթով Հրաչն առաջին անգամ ամբողջությամբ ցույց է տվել վերջինիս։ Հրաչը նաև ուզիչ գրառմամբ էր հանդես եկել, որն ավելի վաղ ներկայացրել ենք ձեզ։ Նշենք, որ Հրաչի կինը և դուստրը բնակվում են Միացյալ Նահանգներում։ Հրաչի խոսքով հետագայում ապրելու են երկու երկրում։ Ի դեպ, մի շրջան Հրաչը չէր հրապարակում կնոջ լուսանկարներ, ինչից հետո շատերը կարծում էին, թե նրանց ամուսնալուծությունը կեղծ է։ Նախկինում Հրաչը թաքցնում էր դստերը, խնդրելով հարգել իր կնոջ որոշումը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։